Crystal Line, համով ջուր, պատմական աղբյուրից։ Ձեզանից արձագանքել, ձեր գնահատականն եմ ուզում իշխանության գնահատականների հետ կապված ոստիկանական գործողությունների վերաբերյալ, մասնավորապես, որ դրանք պրոֆեսիոնալ էին, իրավաչափ էին, ոստիկանները իրենց գործողություններն են կատարել, քիչ առաջ նաև պաշտպանության հանձնաժողովի նախագահը պնդեց և ասաց, որ ճիշտ է վիրավորներ ունենք, բայց զոհեր չունենք, որտեղ ոստիկանները ճիշտ են աշխատել։ Դուք կմատնանշեք կոնկրետ ինչն է դուք ոչ իրավաչափ համարում և ինչպես է գնահատում, արդյոք դա իսկապես պրոֆեսիոնալ աշխատանք էր, հաշվի առնելով, որ 100-ից ավելի վիրավորներ են ունեցել այդ իրադարձություններից հետո։ Ոստիկանության գործողությունները ոչ միայն ամսի 12-ին, նաև դրանից առաջ էլ 90 դրվագներում եղել են ոչ իրավաչափ, կարող եմ թվարկել ամեն ինչ, հա, սկսած քաղաքացիների նկատմամբ խոշտանգումներ իրականացնելուց, ազգային ժողովի պատգամավորների և պատգամավոր Աշոտ Սիմոնյանի նկատմամբ խոշտանգումների իրականացումից, ավարտված կուսակցության կոնկրետ նկատմամբ հարձակումներով, ապորինի, խուլիգանական վարքագծով, ավարտված այդ օրը կիրառված հատուկ միջոցներով, որոնք ոչ միայն ոչ իրավաչափ էին, դրանք ակնհայտ համաչափ էին և հիմնված էին հանցավոր իշխանության ուղիղ ցուցումի և քաջալերանքի վրա։ Այն ինչ արեց Նիկոլ Փաշինյանը այդ օրը, ինքը ուղիղ պատասխանատուն է ոստիկանական բռնությունների համար, որտեղ ամբիոնից, ազգային ժողովի ամբիոնից ուղիղ ցուցում տալ և ուղիղ քաջալերել այն ոստիկաններին, որոնք բռնություններ են կիրառում, ընդ որում ուղիղ մի քանի անգամ հարցումներին և իր գովասանքի խոսքերը, ապագայում էլ պարգևատրման գնահատակի խոսքերը ուղիղ պատասխանատվություն իրեն են։ Եվ մի բան էլ, մարդկային տեսակետից անհասկանալի է այս մարդու վարկագիծը, հասկանում եք, ինքը հաճույք է ստացել, պարզվում է նախկինում, երբ որ ոստիկանները իր նկատմամբ բռնություն են կիրառել և համարում է, որ հա դե պիտի արվեր, հա, այսինքն հասկանում եք, դա մարդու որակի մասին է արդեն խոսում, երբ որ հիմա եթե իշխանությունը իր ձեռքն է, ապա նախկինում եթե իրան ծեծել են, իրան նսեմ ասել են, ստոր ասել են, ուրեմն հաճելի է դա, սպասի հիմա էլ, որպես իշխանություն ես մի հատ ժողովրդին այդ վիճակի մեջ դնեմ, մնացած հոգին էր փառավորվում, ոստիկաններին էր սրիկ անվանում և այլ, այսինքն էսի արդեն բացատրելու բան չի, ստեղ քրեաիրավական գնահատականը անխուսափելի, ապորինի հարուցված քրեական, նախաձեռնված քրեական վարույթը, զանգվածային անկարգությունը իրականում պետք է գլխի վայր շուրտված վարույթ լիներ, իրական վարույթը պետք է լիներ սահմանադրական կարգի տապալումը, լիազորությունների անցմամբ քաղաքացիներին առանձնապես ծանր վնասվածքներ պատճառելը, ընդհուպ, որ ամենաբանն է, հա, ընդհուպ բոլոր սահմանները անցնելով խոշտանգման հիմքով քրեական գործեր հարուցելը, բայց կարևորը գիտեք, երբ որ իրենց ասում են կարևորը, որ մահ չկա, դրա միակ հնարավորությունը նա էր, որ Նիկոլ Փաշինյանը չէր փողոցում, եթե նա լիներ, անպայման մահը լինելու էր, ինչպես որ եղել է այդ մահը 2008 թվականի մարտի 1-ին, հենց Նիկոլ Փաշինյանի անմիջական դերակատարման։ Այն դեպքում փաստենք, որ Նիկոլ Փաշինյանի կերտած Հայաստանի առանցքը ոստիկանությունն է, ոչ թե առանցքը բանակն է, ոչ թե առանցքը գիտությունն է, մշակույթն է, կրթությունն է, հոգևոր արժեքներն են, Նիկոլ Փաշինյանի կերտած Հայաստանի առանցքը ոստիկանությունն է, իր իսկ խոսքերով, իր կերտած Հայաստանը ոստիկանապետությունն է, դա փաստենք, շնորհակալություն։ Հայտարարություն եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ 27-ի օրը ամսի 17-ին ժամը 18:30-ին ազգային ժողովի արտահերթ նիստ գումարելու երկու խմբակցությունների պահանջը պահպանվում է, այդ նիստը պետք է գումարվի, նորից ձևակերպում եմ հետեւյալը. քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը, եթե ունի այդքան կամք, այդքան փաստարկ, այդքան հիմնավորում, թե ինչու պետք է կառավարությունը չգնա և ինչու չպետք է կառավարությունը կամ կառավարության գործունեությունը համապատասխանեցնի սահմանադրական պահանջներին, թող գա և այդ ամբիոնից հրապարակային ներկայացնի։